on the make that one absolutely awesome. Quindi anche mentre stiamo pensando alla missione di Shai, ci chiamavamo che usavamo anche andare alla Biscia, alla stazione di Shai. Ora per te, mentre Anta, Anta Tar, Fossume, perché non va a essere una zargasme, integra in Firenze, hanno forza in Casmeri, poi c'è la Biscia Pacific, non è vero, non è mai più usato, non è vero, forza in Casmeri, non è vero, non è vero, երբերից որ ժամանակ է դինել եւ սարեւորում են որ նման միջոցառումները դարձնի երկրներում անցկացվեն հերավոր մասը։ Մեր տեսանկյունից իհարկե սա շատ կարևոր է, որովհետեւ շատ մեծ հնարավորություններ է տալիս տնտեսական իմաստով տարբեր բիզնեսների համար, տնտեսական համագործակցության իմաստով եւ բավականին լայն տեղեկատվության առթիվ բիզնեսների ծառայության ինչպեսի հնարավորությունները իրատամաշության ավես մեր գործարարներին, մյուս կողմից մեզ համար ինչ շատ կարող նման միջոցառումներ անցկացնել և ավարտելու սա վերջինը չէ, շատ մտապակայում ունենալ ենք նման ֆորմատով միջոցառումներ, սա կարևոր է մեզ համար բոլոր իմաստով, տեսակ նաև մեծ արտադրում արեցինք ամեն անգամ նման միջոցառումների մեջ շատ կարևոր մեզ համար շեշտադրում ևս բայց ամենակարևորը է այստեղ նման միջոցառումների անցկացումը ևս մեկ անգամ ցույց տալ, թե ինչ հզոր է Սյունիքը և ինչ պոտենցիալ ունի Սյունիքը դեպի գործարանը։ Իսկ գործարաններին սա ի վերջո ինչ որ արդյունք պետք է տա, չէ՞, ինչ եք ակնկալում։ Իհարկե, տեսեք, շատ հաճախ գործարանները բավականին տեղեկացված չեն լինում անհրաժեշտ ինֆորմացիայի ծավալով, ինչպես կարող են մտնել ԵԱՏՄ շուկա, կոնկրետ որ խնդիրներն են առաջ գալիս, ինչպես լուծել այդ խնդիրները, այսպիսի հարթակները հնարավորություն են տալիս մարդկանց ուղղակիորեն քննարկել անմիջական քննարկումների արդյունքում ստանալ պատասխաններ, որոնց մասին իրենք չէին կարող տեղեկանալ, նոր հնարավորություններ են ստեղծվում, ինչի մասին հենց այս պահին իրականում տեղի ունենում սեմինար ընթացքում։ Բազմաթիվ ներկություններ կան, որոնց մասին տեղեկացված չեն հիմնականում մեր գործարանները, իսկ իմաստով շատ լավ հնարավորություն։ ԵԱՏՄ-ն տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, Սյունիքի մարզմտարանը և Կապակի քաղաքապետարանը։ Նախաձեռնությունը վերաբերում է մինչ ռեգիոնալ համագործակցությանը ԵԱՏՄ-ի շրջանակներում և ԵԱՏՄ հնարավորությունների տարածումը մինչ ռեգիոնալ համագործակցության սահմաններում ռեգիոնների բիզնեսների, ռեգիոնների ապրանքարտադրողների, ռեգիոնների նախաձեռնությունների համար ԵԱՏՄ-ն դարձնելու համար ԵԱՏՄ-ն հարմար դիրք դարձնելու։ Եթե նկատում եք, բավականին թվով մասնագետներ, ներկայացուցիչներ են եկել ԵԱՏՄ-ից և սա լավ առիթ է, որ մենք Սյունիքի ռեգիոնի գործարարներին, գործակումներին, ապագա բիզնեսներին ներկայացնենք ԵԱՏՄ-ի հնարավորությունները և ստեղծենք կապուղիներ, ծանոթություններ, գործնական շփումներ ռեգիոնների հետ, այն երկրների, որոնք ԵԱՏՄ կազմում են։ Նու նախաձեռնությունը մեծ հաշվով մերն է, հատկապես Հայաստանում անցկացնելու, այս նկատում է մեր նախաձեռնությունը, որտեղ մենք ակտիվ ներգրավված ենք ամենատարբեր ինտեգրացիոն գործընթացներում, և մեր նախարարությունը կառավարության օժանդակությամբ, համակարծիքությամբ առաջարկեց Ֆորում անցկացնել ոչ թե Երևանում, այլ Սյունիքում։ Քննարկում էր Գորիսի և Կապանի տարբերակը, ընտրեցինք Կապանը և շատ ճիշտ արեցինք, որովհետև մենք ուզում ենք, որ մեր Սյունիքը, հատկապես Կապանը, ես նկատում եմ նաև իր հեռավորությունը Երևանից, դարձնենք ավելի ակտիվ, ավելի գործնական, ավելի մեր ամենատարբեր պետական և
ազգային մակարդակում շփումների կենտրոն։ Ճիշտ ենք արել, սա մտածված որոշումն է։ Եվ հեռավորությունը որևէ կապ չունի, որովհետև մեր երկիրը միայն Երևանը չի, իսկապես Երևանը չի, իմ կարծիքով, հատկապես մեր շրջաններն են, մեր քաղաքներն են, մեր շեներն են, մեր գյուղերն են, որոնք պետք է ակտիվ ամեն ինչի մեջ ներգրավեն։ Միանգամից շատ ակտիվ չի ստացվի, միանգամից մեծ արդյունքներ չի կարելի ակնկալել, բայց մեթոդական համար, համբերատար աշխատանքի միջոցով կարելի է ամեն ինչի ասել։